Ողջույն, այսօր եկել եմ ձեզ հետ կիսվելու շերտավոր խմորի եւս մեկ հաջողված տարբերակով, որի համար մեզ անհրաժեշտ է ձու, ալյուր, մարգարին, ձեթ, լիմոնի աղ եւ ջուր։ Նախ 2 ամբողջական ձուն եւ 3 ձվի դեղնուցը կոտրում ենք, խառնում ենք։ Ավելացնում ենք 500 գրամ սառը ջուր։ Լավ խառնում ենք, որպեսզի փրփրի, հետո ավելացնում ենք աղը, լիմոնի աղը, եւ նախապես մաղած 1 կիլո 150 գրամ ալյուրը։ Լավ խառնում ենք, հունցում ենք այնքան, որպեսզի ստանանք էլաստիկ խմոր։ Անհրաժեշտության դեպքում կարող եք մի քանի անգամ խփել սեղանին։ Խմորը հունցելուց հետո դնում ենք ամանի մեջ, վրան ավելացնում ենք 120 գրամ ձեթ եւ նորից լավ հունցում ենք։ Պետք է ստանանք ձեռքերին չկպչող փափուկ խմոր։ Խմորը գնդում ենք, դնում ենք տոպրակի մեջ, ուղարկում ենք սառնարան 30-ից 40 րոպե հանգստանալու։ Այդ ընթացքում պատրաստում ենք միջուկը։ Միջուկի համար մեզ անհրաժեշտ է 1 կիլոգրամ մարգարին, 400 գրամ ալյուր։ Խառնում ենք, ստանում ենք համասեռ զանգված ու բաժանում ենք 7 հավասար մասերի։ Խմորը նույնպես բաժանում ենք 7 մասի։ Մի փոքր ձեռքով բացում ենք, միջուկը դնում ենք մեջտեղի հատվածում եւ հավաքում ենք խմորը։ Հետո ուղարկում ենք սառնարան 5-ից 6 ժամ սառելու։ Ինչ կհանդիպենք մի քանի ժամից։